Վերջերս գիտնականները փորձում էին ապացուցել, որ այն մթերքները, որոնք ինչ-որ չափով նման են մարդու օրգանիզմի որևէ մի հատվածին, օգնում են հենց լավ աշխատել այդ հատվածին։ Օրինակ, ընկույզը շատ նման է մարդու ընկույզի միջուկը, շատ նման է մարդու ուղեղի կառուցվածքին, եւ ասում են, որ այն օգտագործելուց հետո շատ է օգնում հենց ուղեղի աշխատանքին։ Այո, ընկույզը օգնում է նաև ուղեղի աշխատանքին։ Մենք անցնում ենք առաջ եւ ասեմ, որ այս տարի հոկտեմբերի 16-ից 18-ը Երևանում կանցկացվի Պոպոկ գովազդի միջազգային 4-րդ փառատոնը։ Հենց այդ փառատոնի մասին այսօր խոսելու ենք մեր հյուրերի հետ։ Մեր տաղավարում են Արմեն Մարտիրոսյանը, Երևանի կոմունիկացիոն միջազգային Biennale-ի նախագահ, եւ Սամվել Սահակյանը, Պոպոկ գովազդի միջազգային 4-րդ փառատոնի կազմակերպիչ։ Բարև ձեզ։ Բարի Լուիս։ Ներեցություն ուզում եմ հենց մի անգամից ճշտենք, Պոպոկ փառատոն չի, Հայաստանի միջազգային գովազդային Biennale, սա էապես ավելի մեծ տիրույթ է կոմունիկացիաների վերցնում, քան գովազդային փառատոնը, եւ ավելի լայն շերտեր են ներգրավված ու հասարակական կառույց է իրականացնողը, դա Հայաստանի գովազդային խորհուրդն է։ Պաստորեն, բայց այնուամենայնիվ այս ամենը սկսվել է Պոպոկ գովազդի փառատոնից, եւ ես եղել եմ Պոպոկի ղեկավարը, մենք եղել ենք Պոպոկի կազմակերպիչները, բայց մենք հիմա ուրիշ։ Շատ լավ, եկեք սկզբից սկսենք, ինչ է իրենից ներկայացրել Պոպոկը, ինչու Պոպոկ, եւ պետք էր մեզ արդյոք այսպիսի փառատոն, որ սկսվեց տարիներ առաջ, 4 տարի, 4 փառատոնն է։ Հայաստանի գովազդային խորհուրդը անցեկած է բազմաթիվ կոնֆերանսներ եւ տարբեր տիպի միջոցառումներ, բացի այդ 8 տարի առաջ Սլավոնական համալսարանի հետ ստեղծեցինք ֆակուլտետ, այսինքն մենք աջակցում ենք այդ process-ին, եւ մեր մասնակիցները խորհրդի այնտեղ դասավանդում էին եւ մինչ այժմ դասավանդում են։ Այսօր մենք արդեն գնում ենք այլ բուհեր, այլ բուհերի հետ ենք նման կառույցներ փորձում ստեղծել, որպեսզի բուհերի միջև լինի մրցակցություն, որ կրթության որակի աճ ապահովենք այս բնագավառում։ Բայց միևնույնն է, Հայաստանում ինչքան էլ դու կրթության վրա աշխատես, այդ միջազգային համաշխարհային գիտելիքի կարոտը, պակասը կա, եւ այս տիպի միջոցառումները, ինչպիսին է Biennale-ն, ապահովում են, որ աշխարհի կոմունիկացիաների բնագավառի ուժերը, վարպետները գան Հայաստան եւ բարեն վարպետաց դասեր, որի ընթացքում մեր կոմունիկացիայի բնագավառի մասնագետները այդ նորությունների մասին կտեղեկանան, կլսեն, հարցեր կտան, կկիրառեն։ Ավելի պարզ բառերով, ի՞նչ է նշանակում կոմունիկացիայի բնագավառի մասնագետ, հա, բացատրենք։ Հաղորդակցության ոլորտն է կոմունիկացիան, գովազդը հաղորդակցության ձև է, PR-ը հաղորդակցության ձև է, մարքեթինգի շատ դրսևորումներ եւս հաղորդակցության ձև է։ Բայց բամբասանքը նույնպես հաղորդակցության ձև է ու ոչ պակաս էֆեկտիվ մարքեթինգային տեսանկյունից, քան այլ։ Եվ բազմաթիվ գովազդային քայլեր են եղել հենց այդ խոսքից խոսք տեղափոխելու։ Ու եթե տարեց մարդիկ քիշեն, ովքեր որ իմ տարիքին են կամ ավելի բարձր, որ սովետական միությունում, սովետական միությունը գովազդ չի, հա, սովետական միությունում կարող էիր շշուկով ասել, որ այսինչ տեղ, այսինչ բանը վաճառվում է, բայց ոչ ոքի չասես ու ապահովես վաճառք 100%-անոց։ Ասում են շուստը առաջին գովազդն էլ այդպես է, չէ՞, արել ուղարկելով կոնյակի, հա, ինքը մի քիչ այլ հաղորդակցության ձև է մշակել, բայց եւս կոմունիկացիայի ձև է դա։ Շատ լավ, այդպես ընդեղ դժգոհում էին, որ հայկական կոնյակ չի, չկա։ Պոպոկը մի մասն է ընդամենը Biennale-ի, հա, խոսենք նաև մյուս բաժինների մասին։ Պոպոկը դա այլ միջոցառում է, այլ փառատոն է, որը որ անցած տարվանից էլ չի անցկացվում։ Պոպոկը զուտ գովազդային փառատոն էր։ Հիմա, քանի որ ավելի լայնացավ, մենք ներգրավեցինք PR մաս, մենք ներգրավեցինք մարքեթինգի այլ ճյուղեր, դրա համար ոնց որ անունը փոխվեց եւ կազմակերպիչներն է փոխվեցին եւ դարավ Երևան կոմունիկացիոն Biennale։ Այսինքն մոռանում ենք Պոպոկին։ Այո, մոռանում ենք։ Ինչի Biennale-ը շատ կարևոր է, մենք ուզում ենք դրա մասին խոսել, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունում ցավոք կոմունիկացիաների ժամանակ կոմունիկացիաները քիչ են ստեղծվում 1 տարվա ընթացքում, եւ եթե ամեն տարի անցկացվեր նմանատիպ փառատոն, որը ընդունված է ամբողջ երկրում, հայկական ներկայացվածությունը աշխատանքների մասով կլիներ շատ քիչ։
դրա համար գովազդային խորհուրդը որոշեց, որ անցկացնի 2 տարի մեկ, որպեսզի հայկական աշխատանքները ավելի ներկայացվեն։ Հայկական վրացական աշխատանքները ինչ ունենք ներկայացնելու, ու չլինի Ուկրաինայի արտագնաց փառատոն։ Հասկանալի։ Իսկ ինչ ունենք մենք ներկայացնելու այս տարի։ Այս տարի բազմաթիվ ներքին մեր հայկական գովազդային գործակալություններ ամեն մեկի իր մասով ընտրել է ինչ որ աշխատանքներն են կարևոր ներկայացնելու համար, բոլոր աշխատանքները չէ որ կարող եք ներկայացնել, աշխատանքները ներկայացնելու համար գումար է վերցնում, որպեսզի ամբողջ ձեր աշխատանքները չներկայացնեք, այլ դուք հստակ գիտակցեք ինչի համար արժիք գումար տալ, ինչի համար չարժի։ Բացի դրանից շատ նոր արարություն է առաջարկվել գովազդային խորհրդի կողմից, որպեսի Biennale-ի նշաձողը բարձր լինի, մենք այստեղ անվճար հիմունքներով հրավիրել ենք բոլոր այլ գովազդային ֆեստիվալների ընթացքում շորտլիստ անցած կամ ոսկի վերցրած աշխատանքները անվճար, որպեսի մասնակցեն, դրանով իսկ ապահովելով բարձր մակարդակ, այսինքն մեր բոլոր աշխատանքները ներսի, մեր հայկական աշխատանքները մրցելու են ոսկիներ, արծա այլ փառատոնների հաղթողների հետ։ Բարձր մակարդակը իհարկե շատ լավ է, ինձ հետաքրքիր է, տեսեք, վերջերս մի քանի գովազդային հոլովակներ հայտնվեցին եւ համաշխարհային հեռուստաընկերությունների եթերներում եւ համացանցում, որոնք պարզապես դիտում ես եւ ստանում ես առաջնահերթին էսթետիկական հաճույք եւ դրա գրավականը նրա մեջ է, որ ամբողջ գովազդի ընթացքում քեզ չեն ցուցադրում ինչ որ մի ապրանքի պիտակ եւ չեն ստիպում բարձրացված իմաստով, որ դու գնես, հա, մեկը Ժան-Կլոդ Վան Դամի մասնակցությամբ, մեկը Դեյվիդ Դուխովնեի մասնակցությամբ եւ շատ հներից մեկը հիշենք Ջեյմս Բրաունի մասնակցությամբ մի ֆիլմեր էսպիսի գովազդային շատ մեծ։ Մենք ունենք նմանատիպ աշխատանքներ, անունների մասով չեմ խոսում բնականաբար, որոնք իրենց որակային հատկանիշներով չեն զիջի գոնե այդ իմ նշած 3 գովազդային հոլովակներին։ Այստեղ խնդիրը 2 տեղ է։ Առաջինը պետք է ունենաս համապատասխան մասնագետներ, որ պատրաստես նմանատիպ հոլովակ, եւ երկրորդը պետք է ունենաս համապատասխան գովազդատու, այսինքն դա գումարների հետ էլ է կապված, հա։ Նման փառատոնը բերելու է նրան, որ մեր մասնագետները շփվելով ձեր ասած Վանդամի տեսահոլովակը պատրաստողների հետ, իրեն փորձը վերցնելով, կիսվելով իրար հետ, մակարդակը ապահովելու է։ Մնաց, որ մեր գործարարները ունենան այնքան շուկա, որ այնքան գումար ունենան, որ տրամադրեն։ Բայց փորձ եղել է, իհարկե, մենք եթե հիշենք գազավորված ջրերի, հյութերի, այսինքն այն գովազդները, որտեղ բավականաչափ գումար տրամադրում է գովազդատուն, մասնակետներ կան, որոնք կարողանում են պատկերել։ Բայց դեռ լուրջ կինոփառատոներում արցանիկներ չեն կարողանում տանել։ Այդ մասով ավելի նկատի չի։ Իհարկե, տեսահոլովակի նոմինացիայում մենք չունենք հաղթանակներ, սակայն Հայաստանը ունի հաղթանակներ եւ ռադիոյի բնագավառում եւ հայաստանյան դիզայներական ընկերությունը 7 համաշխարհային փառատոնի Grand Prix վերցրել։ Ռադիո Վանի մեր գործընկերները, եթե չեմ սխալվում, ամեն տարի այո, համալրում է իրենց մասնակցությունը եւ մեր հայկական Backbone ընկերությունը, որը որ դիզայնի բնագավառում է, այդ 7 փառատոն գրեց, փաստորեն 7 երկրում, 7 հարթակում Հայաստանի դրոշը բարձացել է։ Որն է պատճառը, որ հայկական արտադրող ընկերությունները միմյանց մեջ գովազդի առումով կարծես կոնկուրենցիայի մեջ չեն ուզում մտնել։ Մանրամասն, երբ որ նայում ես լուրջ ավտո ընկերություններին, բրենդերին, նրանք կարողանում են նույնիսկ հրապարակայնորեն գովազդի միջոցով միմյանց հետ մրցել, բայց Հայաստանում կարծես այդ մրցակցությունը գովազդային դաշտում ի հայտ չի գալիս։ Որն է պատճառը։ Ի հայտ գալիս է, բայց եթե մենք խոսենք այլ լեզով, այսպես ասեմ, գովազդի բյուջեն ընդհանրապես սահմանվում է, կարգը այդպես է սահմանվում է քո նախորդ տարվա ամբողջ շրջանառության մինչև 2%-ը։ Մեր հայկական արտադրողները տենց մեծ շրջանառություն չեն կարող ձևակերպել, որպեսզի մենք կարողանանք նմանատիպ լավ գովազդներ նկարենք։ Դա շատ քիչ գովազդներ են, օրինակ օպերատորները որոշակի չափով ունեն գովազդային լավ պրոդուկցիա, որտեղ իրանք համապատասխան գումարներ տրամադրում են եւ իրար մեջ շատ խիտ պայքարի մեջ են։ Բայց դրանից ավելի ցածր, եթե մենք վերցնենք, շատ քիչ է, այո, շատ քիչ է, եւ դա պատճառն է, որ մենք մեր հանրապետությունում 3 միլիոն սպառող ենք եւ 3 միլիոն սպառողով մենք այդքան չենք կարող ապրանք սպառել։ Մյուս կողմից, միջև որ կոռուպցիան երկրում չի վերանում կամ չի թուլանում,
մրցակցությունը չի ավելանում։ Եթե կարող ես անել հարցը լուծել ադկատի միջոցով, ինչի լուծես, բանը իմիջիդ ուժեղացնելու կամ ապրանք դգովես։ Իմիջային գովաստ փաստորեն մենք հիմնականում չունենք, որովհետև չունենք այդ մեծ շուկան, որը կտրամադրի մեծ միջոցները, որը ընկերությունը կտրամադրի իմիջային գովաստի, որը այդքան արդյունավետ չէ եւ որքան ուժեղ չէ։ Մենք ունենք ընկերություններ, որոնք որ ունեն իմիջային գովաստ, ունենք ընկերություններ, որոնք որ աշխատում են ամենօրյա ռեժիմով իրենց իմիջի վրա, ուրիշ բան, որ մեծ արդյունքների հնարավոր չի հասնել, ինչպես Սամվել ասաց, բյուջեի պակաս լինելու եւ էապես պրոֆեսիոնալիզմի բացակայության կամ թերի պրոֆեսիոնալիզմի արկայության պայմաններ։ Բայց այս ժամանակի խնդիրը ես ավելացնեմ, հա, որովհետև սկզբից արտադրողները, հա, որոնք գովազդի կարիք ունեն, իրանք սկզբից ուզում են արտադրանքը վաճառեն։ Երբ որ բոլորը արդեն իրանք արտադրանքը ինչ որ չափով վաճառեցին, պետք է մի ձևով տարբերվեն, հա, որն է լավ, պարոն Լիպտներ կարծեմ ասում, որ լավ չայը լավագույն չայից ինչով է տարբերվում, դա գովազդով։ Հիմա պատկերացեք, բոլոր հեռախոսային օպերատորները արդեն ամբողջը ասացին, որ տարիֆները լավն են եւ այլն։ Հիմա էլ ինչով իրենք կարող են այս տարբերվել։ Արդեն ստեղ գալու է իմիջի ձևավորման խնդիրը, այսինքն իմիջ գովազդելու խնդիրը գալու է ինքը ձևավորումը ժամանակից ելնելով, երբ որ դու ամբողջ քո սպառել ես քո փամփուշները, հա, գալիս է իմիջի խնդիրը, որ արդեն կա օպերատորներ, որոնք սպորտ, կա օպերատորներ, որոնք մշակույթ, այսինքն ամենակ իր ձևն է որոշել։ Իսկ եթե ընդհանուր առմամբ ասենք, ունի արդյոք հայ արտադրողը գովազդ ունենալու մշակույթը, գովազդի մշակույթը, թե դեռ չենք կարող ասել, որ այո, այդպես։ Հայաստանի արտադրողների մի մասը ունի այդ մշակույթը։ Հասկանալի։ Արցախի մասնակցությունը որքանով է այս Biennale-ին։ Ուրեմն Արցախ բանկը, որը հանդիսանում է Արցախի կենտրոնական բանկը, մեր գործընկերն է գլխավոր եւ մենք սրա շուրջ հետաքրքիր միջոցառումներ ենք նախաձեռնել մեր ժյուրիի անդամների մի մասը, մեկնելու է Լեռնային Ղարաբաղ, որպիսի Արցախում սկզբնական հետազոտություն կատարի, հետագայում Արցախի պետության բրենդի առաջարկ ներկայացնելու համար։ Այստեղ շատ կարևոր է, որ պիտի պետության առհասարակ հիմա մենակ Արցախի մասին չի խոսքը, պետության մեջ ստեղծված բրենդերը օգնում են պետության բրենդի կայացմանը եւ հակառակը։ Օրինակ, եթե մենք վերցնենք Գերմանիայի հանրապետությունը, ապա երբ որ դու որևէ գերմանական բրենդ ասես, դու գիտես, որ դա ճշգրիտ է, դա որակով է, սա Գերմանիայի բրենդից է գալիս, բայց մինչ այդ Գերմանիայի բրենդը եկել էր այդ չափանիշները ունեցող բրենդերից, նույնը Շվեյցարիայի մասին, երբ որ մենք ասում ենք Շվեյցարիա, մենք գիտենք ժամացույց, մենք գիտենք բանկ։ Հա, այս փոխկապակցվածությունը նաև պետք է Լեռնային Ղարաբաղի հանրապետության համար, եւ մենք առաջարկներ անելու ենք, ուրիշ հարց, որ արդեն ոնց կկիրառվի, չի կիրառվի, դա մեր դիլուի է։ Եվ Արցախ բանկը հայտարարելու է մրցույթ Biennale-ի շրջանակում, որ շատ ավելի լայն շերտեր ներգրավեն այս պրոցեսում եւ կառուցեն փոքրիկ էլեմենտներ պետության բրենդինգի։ Երկու հարց։ Առաջինը, Արցախի այդ ձեր նշածա, ի՞նչ բրենդ կարող է Արցախին որպես երկիր բրենդ դարձնել ձեր կարծիքով, բացի օղիներից, հա, օրինակ, տեսեք, կարելի է ես բրենդի անուն տամ։ Հիմա եթե գերմանական ավտոմեքենա լիներ, հա, որևէ մեկը վերցնենք, եթե գերմանական ավտոմեքենաներից, արդյոք հենց այդ մեկն է ստեղծել Գերմանիայի բրենդը, ոչ։ Մի քանի տարբեր, այսինքն ինչի մեջ եք, տեսնում եք կերպարը։ Եթե մենք վերցնում ենք տեխնիկայի դաշտը, ավտոմեքենաների դաշտը, այնտեղ չգիտեմ, սննդի ոլորտի դաշտը, որակի, իսկ ինչի դա չլինի, օրինակ, գիտելիքը, գիտությունը, այսօր ովքեր որ գնում են Արցախ կամ գալիս են Հայաստան, մենք փորձում ենք տանել ամենահետաքրքիր տեսարժանվայրերը ցույց տալ։ Եվ երբ որ հարցնում ենք մեր հյուրերին, իսկ դες ինչ դուր եկավ ամենաշատը, ինչը տպավորեց, ասում են, ձեր մարդիկ շատ բարի են, ձեր կերակուրը շատ համեղ, ով ասեց, որ սա բրենդ չի։ Ամենալավ բրենդ։ Այո, այո։ Հաստատ կարելի է այսպես ուրվագծել, որ գուցե եւ Արցախի Հայաստանի բրենդը կլինի հենց դրա վրա հիմնված, հա, որ մարդիկ կասեն աշխարհի ամենահյուրընկալ երկիրը, թող լինի դա այդպես։ Ես ինքս չեմ ուզում։ Երբ կհաստատվի այդ
բրենդի։ Սա process-ը ու մենք չենք որ հաստատելու ենք։ Մենք կարող ենք մրցույթներ անցկացնել եւ առաջարկել, որպեսզի տարբեր որոշողներ վերցնեն կամ չվերցնեն, որոշեն կամ չորոշեն։ Շատ լավ։ Biennale-ն քանի օր է տևելու եւ քանի երկրից ունենք մասնակիցներ։ 16, 17, 18 հոկտեմբեր Սլավոնական համասարանի դահլիճում են վարպետաց դասեր անցնելու եւ ժյուրին այնտեղ աշխատելու։ Վարպետաց դասերը վերաբերում են կոմունիկացիայի բոլոր բնագավառներին, սկսած մեդիա ոլորտի ներդրություններին, ավարտած դիզայնով կամ չգիտեմ, ինչպես ստեղծել գովազդային գործակալություն, ինչպես պիտի աշխատի գովազդային գործակալությունը եւ ավարտած բրենդինգի, այդ թվում պետության բրենդինգի տարերով։ Ցանկը վարպետաց դասերի կա Երևանի կոմունիկացիոն Biennale-ի Facebook-յան էջում եւ festival.am կայքում, որտեղ որ հետաքրքրվողները կարող են գտնել այսօրվա գործող, այսօրվա ուժեղ, հենց այսօրվա արդյունք հանդիսացող վարպետաց դասերը, վարպետաց դասերի ցանկը կարող են գտնել այնտեղ։ Սա շատ կարևոր է, քանի որ եթե գալիս են դասախոսներ Հայաստան, ապա գալիս են պատմության մասին խոսելու, թեկուզ տնտեսագիտության պատմության։ Իսկ այսօր Հայաստան են գալիս այն մարդիկ, ովքեր որ այսօր են ստեղծում այդ գիտելիքը, այսօր են ստեղծում այդ փորձը, այդ ինովացիաները։ Սա շատ կարևոր է, որ մենք լինենք ժամանակակից։ Եվ շատ կարևոր է, որ մասնագետները կամ մարդիկ, ովքեր հետաքրքրվում են, գան եւ լսեն։ Հայաստանում մենք կարող ենք ասել, որ ունենք, չգիտեմ, ինչպես գովազդային գործակալի, գովազդի մասնագետի համալսարան, ինստիտուտ, տեղ, որտեղ մարդ կարող է գնալ եւ սովորել այդ մասնագիտությունը։ Մի քանի տարի առաջ դեռ ցավոք չկար, բայց գովազդի կարիքը կար։ Համար Հայաստանի գովազդային խորհուրդը ձեռնամուխի հավքայելերի եւ ինչպես պարոն Մարտիրոսյան ասեց, Սլավոնական համալսարանի հետ համատեղ ստեղծվեց այդ ֆակուլտետը գովազդային, որը երկու տարի առաջ արդեն տվեց իր առաջին շրջանավարտներին որպես գովազդային գործակալության ղեկավար, ամնամեծ գովազդային գործակալության ղեկավար։ Ինձ համար դա տվեց այն, որ հիմա մեր ընկերության կադրերի երևի 40%-ը հենց արդեն պրոֆեսիոնալ ավարտած եւ երիտասարդ կադրեր են։ Բացի դրանից ամենակարևոր քայլը մյուս, որ արեց այս գովազդային դաշտով մտահոգ մարդիկ, դա դրսից մարդկանց ներգրավումն է այդ կրթական պրոցեսի։ Այսինքն թե փառատոնը ստեղծվեց, պոպոկներով ստեղծվեց, թե կոնֆերանսներ էր արվում, թե հիմա արվում է, այս ամեն ինչը բերեց նրան, որ հիմա կարելի է ասել, որ այդ կրթական մեխանիզմը արդեն կայացած է։ Եվ հիմա մյուս այլ բուհերում եւս երկու բուհ կա, որը սկսել է պատրաստել գովազդի ոլորտի մասնագետներ։ Եվ մի հատ էս թե ոչ գովազդի, ապա գոնե կոմունիկացիայի PR ոլորտը։ Մի հատ էլ տվյալ ասեմ, առաջի, երկրորդ եւ երրորդ կուրսերի շրջանավարտների մեջ երևի 90%-ը ավարտողների արդեն աշխատում է գովազդի ոլորտում, այսինքն ամենաբարձր կոեֆիցիենտ ունի ավարտող եւ ոլորտում աշխատող հարաբերակցության։ Եթե միշտ եկեք հիմա պետության տեսանկյունից նայենք, թե ինչ է տալիս մեզ։ Մենք ինչքան էլ կարողանանք որակյալ արտադրանք ստեղծենք, այդ որակյալ արտադրանքը պետք է հակցնել համապատասխան զգեստ եւ համապատասխան ձևով ներկայացնել։ Եվ եթե մենք տեղյակ չենք, թե այն շուկային, որտեղ որ պիտի վաճառվի, այդ շուկայի ներբություններին, եւ ես մի օրինակ բերեմ առանց դեղամիջոցի աննշելու, ուրեմն արաբական երկրներից մեկում տրիպտիխ գովազդ է, 3 պատկեր է, առաջի պատկերի վրա գլխացավով կին է պատկերված, երկրորդը, որ նա հաբկուլ է տալիս, եւ երրորդը, որ նա զվարթ է, առողջ է, առույգ է։ Եվ հենց այս գովազդները տեղադրում են փողոցներում եւ տարբեր վիտրինաներում, սկսում է այդ դեղամիջոցի վաճառքը էապես նվազել եւ զրոյանում է, այսինքն մարդիկ փող են ծախսում, որպեսզի հակագովազդը հասնի։ Ինչու, կարող եք պատասխանել։ Մտածեմ։ Ոչ, արաբական երկիր է։ Արաբները ընկալում են, չէ, արաբները, պարսիկները ընկալում են աչից ձախ, այսինքն այս կինը առողջ էր,
խմեց հաբը եւ հիվանդացավ։ Հիմա տեսեք ինչքան կարեւոր է, որ դու տիրապետես ամբողջ դաշտին արքու բարքի, մշակույթի, նուրբ տարերի, կենցաղի, որպեսզի կարողանաս դանդաղ կայացնել, կամ օրինակ Ռուսաստանում, եթե գովազդող դերասանը ունի այդ շիկահերը, ռիժի, այդ կարմրահեր, հա, ապա, հա, ապա այդ ապրանքը չեն առնում, որովհետև կա էթնիկ հետազոտություն, եթե մինչ այդ արեն, սա անեին, կարելի էր այդքան գումար խնայել եւ փորձ չանել։ Հիմա փորձ են արել, մեծ խնդիրներ են ունեցել, հետո վերացրել են դա, բայց էթնիկ հետազոտությունը ցույց կտար, որ ֆոլկլորի բնագավառում, տեքստի բնագավառում կա աշտոյա ռիժի շտոլի կամ մեջների ռիժի կանապատի ու բիլդեդուշկու լապատի, կա, չէ, այս հոգեբանության տարերը, որոնք որ մեր մոտ կասկած սկզբից չէին առաջացնի, մասնագետների մոտ հիմք են հանդիսանում, որպեսզի դու այս կամ այն քայլը չանես։ Շատ կարևոր է լեզվի հետ կապված տարեր, օրինակ ես ինչքան հիշում եմ, կոչում էր այդ տարատեսակը, կոչում էր լադանովա, ու դա բան մեքսիկական շուկայում սկսեց չվաճառվել, որովհետև նովա պիտի որ նշանակեր չի գնում իսպաներեն, այսինքն մեքենա, որ չի գնում ու չեր վաճառվում, տենց այդպես կա մաշկի հետ կապված ֆրանսիական ալոդերման չեր վաճառվում։ Շատ են, Հայաստանն էլ ունեն այդ սպեսիֆիկ Հայաստանի օրինակից շատ կարճ է դեպքը, շատ կարճ։ Մենք ունենք դեղամիջոց, որը գլխացավի դեղ է գովազդում, մարսողության դեղ է գովազդում, եւ տեսահոլովակում տանտիրուհին ինքա գործից գալիս էր տուն, երեխանին նայում էր, հետո գնում էր Երևան դիսկացիկա ու այնտեղ իր փորացավը բռնում էր։ Ու ինչքան գովազդում էին, չէր վաճառվում։ Հետո մենք ուսումնասիրություն արեցինք եւ բացատրեցինք մեր դրսի ընկերներին, որ այդ տիկին երեխաներին սիրելուց հետո դիսկոթեք չի գնում, երբ չի սարում, հա, մի քիչ, եւ տեսահոլովակը փոխեցին նույն դիսկոթեքից էր գալիս տուն։ Շնորհակալություն ձեզ, որ ժամանակ գտաք եկաք, հիշեցնեմ, որ Biennale-ի մասին ինֆորմացիա իմանալու համար կարող եք այցելել ֆեստիվալ ԵՄ կայքը եւ այնտեղ կամ մանրամասն եւ ծրագիրը եւ ինֆորմացիան այցելեք եւ եկեք լսեք դասախոսությունները, մասնակցեք, կարծում եմ վնաս չի լինի դրանից, միայն օգուտ կլինի։ Այո, աշխարհում այսօր շատ է գովազդը, մենք էլ խոսեցինք գովազդի մասին, փորձելով չգովազդել որևէ ապրանքանիշ։ Բայց ասենք, որ օրինակ մեր ժյուրի անդամները պիտի գնան ճմռեն գինի, գինեգործական։ Այս ամենը արդեն կարծում եմ արդի կտեսնեն հենց Biennale-ի շրջանակում։ Այս պահին մենք գովազդելու ենք, բայց գովազդելու ենք այն բոլոր մշակութային իրադարձությունները, որոնք այսօր մեր քաղաքում տեղի կունենան, ընտրեք եւ այցելեք։ Համեցեք։